ԿՊ-կան ամենաօդիոս կերպարներից Ալեն Սիմոնյանը, ով հայտնի է քաղաքացու վրա թքելու պատմությամբ, այսօր հերթական սկանդալային հայտարարություն է արել, նշելով, որ իբրև թե այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրումից 5 րոպե հետո հայերը եւ ադրբեջանցիները առևտուր կանեն։ Նա նաեւ պատրաստակամություն է հայտնել թողնելու, որպեսզի ադրբեջանցիները իր բառերով ձևակերպված վերադառնան գյուղեր, որտեղ իբրև թե նրանք ժամանակին ապրել են։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր ես զրուցելու եմ քաղաքագետ Հրանտ Միքայելյանի հետ։ Բարև պարոն Միքայելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Միքայելյան, ինչպես նշեցի, Սիմոնյան Ալենը սկանդալային հայտարարություններ արեց եւ օրերս Նիկոլ Փաշինյանը նույնպես բավականին հետաքրքիր եւ ոչ պակաս սկանդալային հայտարարություններ արել, նշելով, որ իրենք կիրականացնեն սահմանադրական փոփոխություններ եւ կփարատեն Ադրբեջանի բոլոր տեսակի մտահոգությունները, որոնք կապված են Հայաստանի սահմանադրության հետ։ Այս երկու հայտարարությունները ինչի մասին են վկայում։ Սա ընդհանրապես բացելու բոլոր հանգամանքները բավականին շատ ժամանակ կտևի, բայց եկեք փորձենք հերթով գնանք։ Նախ երբ որ խաղաղության այսպես կոչված խաղաղության պայմանագիրը կստորագրվի, 5 րոպե անց հայերը ու ադրբեջանցիները սկսելու են առևտուր անել։ Նախ որևէ բան հայերին ու ադրբեջանցիներին, բացի Ալիևից ու Էրդողանից չէր խանգարում առևտուրով զբաղվել վերջին 30 տարվա ընթացքում։ Ավելին, 2020 թվականից հետո առավել եւս Ադրբեջանը ասում էր, որ տարածքների վեճը, տարածքները գրավել է եւ ավելի մեծ տարածքները Փաշինյանը իրենց թղթով տվել է կամ բանավոր համաձայնությամբ։ Ինչն էր խանգարում, որ 2021 թվականի սկզբին Ադրբեջանը ոչ թե հայտարարեց, որ թշնամության էջը անցյալում է, այլ սկսեցին քարոզչությունը, որ ահա տեսեք 2020 թիվը անցել է երկու ուղղությամբ, մի կողմից մենք ոնց որ կորոնավիրուսի դեմ ենք պայքարել, մյուս կողմից ոնց որ վարել ենք հայերին։ Այդպիսի պաստառներ էին տարածվում։ Այսպիսով հավելեմ 2023 թվականին ցեղասպանական գործողությունների ֆոնին Ադրբեջանի այդ ժամանակ իդեպ երբ Փաշինյանը ասում էր, որ հայերին ոչ մի վտանգ չկա եւ միանգամից դա Ադրբեջան ներկայացուցիչները մեջ բերում են արդեն մակում, հա, այսպիսով Փաշինյանը իրենց լավ պաս է տվել, ինչպես հիմա Ալեն Սիմոնյանն է տալիս, այդ ժամանակ Փաշինյանը գնում է մի քանի օր անց Գրանադա, իդեպ Ալիև այդտեղ այդպես էլ չգնաց, բայց Փաշինյանը գնում է պատրաստական ստորագրել ամեն ինչ Ալիևը կպահանջի եւ ասել է Փաշինյանը, որ հիմա մեզ ոչ մի բան չի խանգարում, որպեսզի խաղաղության պայմանագիրը կնքենք։ Այսինքն այլևս ոչ մի բան չի խանգարում, փոփոխությունը արցախցիների բռնագաղթ է։ Արցախցիները խանգարում են Փաշինյանին, արցախցիները, ովքեր իրենց տան էին ապրում, ովքեր իրենց ինքնավարություն ունեին, խանգարում էին Փաշինյանին, որպեսզի ինքը Ալիևի հետ խաղաղություն ստորագրի։ Նույնիսկ այդ ֆոնին ոչ մի բան չստացվեց։ Այսինքն Ալիևը ուղղակի չի ուզում։ Փաշինյանը գնաց մյուս նախապայմաններին ադրբեջանական համաձայնվեց Մինսկի խումբ բացառել, համաձայնվեց հետ կանչել հայտեր, հա, ասում են հայլային հետ կանչել, Ադրբեջանը ինչ հայտեր ունի, այսինքն Հայաստանն է հետ կանչում միայն, տվեց տարածքներ Կիրանցում, էլի բազմաթիվ խոստումներ տվեց, էլի բազմաթիվ քայլեր արեց, եւ հիմա Ադրբեջանը պահանջում է Հայաստանի սահմանադրության փոփոխություն, սա տեղի է ունենում կապիտուլացված, օկուպացված պետությունների հետ, որտեղ սահմանադրությունը նրանց համար գրում են հաղթողները։ Եվ դրանով Փաշինյանը ճանաչում է, դեպ Փաշինյանը էլի բազմաթիվ անգամներ լեգիտիմացրեց ադրբեջանական ագրեսիան մեր նկատմամբ։ Երբ ասեց օրինակ, եթե մենք ագրեսիվ չենք վարվի Ադրբեջանի նկատմամբ, ապա իրանք էլ մեր նկատմամբ բարիդրացիորեն կտրամադրվեն, այսինքն մենք ենք աղբյուրը այս թշնամության, ինչ թե ագրեսիայի աղբյուրը միշտ եղել է Ադրբեջանը։ Այսպիսով Փաշինյանի վարչակազմի քաղաքականությունը եղել է հետևյալը. արդարացնել Ադրբեջանին պասեր տալ եւ թույլ տալ, որպեսզի չմիջամտել, չխանգարել, որպեսզի Ադրբեջանը իրականացնի իր ագրեսիվ քաղաքականությունը։ Հիմա այս հայտարարություններով նախ
Սահմանադրության փոփոխությունը, այսինքն դա լիարժեք ճանաչումն է, ինքնաճանաչում որպես օկուպացված պետություն։ Երկրորդը ադրբեջանցիների բնակեցում, այսինքն պետք է արցախցիների մասին չխոսանք, ադրբեջանցիների մասին խոսանք։ Տրամաբանությունը հետևյալն է. հայերը գնում են, ադրբեջանցիները գալիս են։ Արցախից հայերը սկզբից Նախիջևանից, հիմա հետո հյուսիսային Արցախից, հիմա բուն Արցախից, իսկ հիմա նաև որտեղից։ Էլ չեմ ուզում թվարկել, բայց իրենց տրամաբանությունը այս վարչակազմի հետևյալն է. հայերը պետք է գնան, ադրբեջանցիները պետք է գան։ Եվ հաջորդ քայլը Ալեն Սիմոնյանը հավասարության նշան է դնում Արցախի նախագահի ընտրության եւ Ադրբեջանի արևմտյան, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի պահանջների միջև։ Ուրեմն հետևյալն է տեղի ունենում։ Եթե դա նույն բան է, ապա ուրեմն Ալիևը արդարացի է եւ եթե Ալիևը վաղը հարձակվի, ինքը կարող ասի՝ մի րոպե, Ալեն Սիմոնյանը ասել է, որ այնտեղ ինչ որ հայերը դժգոհ են կամ արցախցիները նախագահ են ընտրում Արցախյան գաղութային խորհրդարանում։ Ուրեմն ես իրավունք ունեմ։ Եվ այսպիսով Ալեն Սիմոնյանը թե ներմուծում է ադրբեջանական նարատիվներ հայկական դաշտ, թե արդարացնում է Ադրբեջանի ագրեսիան եւ ավելի հերո է գնում։ Այդ արդարացումը, որ եթե հայերը նախագահ են ընտրում, ուրեմն Ալիևի պնդումները արևմտյան Ադրբեջանի մասին արդարացի են, նույնիսկ Ալիևը չի արել, այսինքն ինքը ավելի հերո է գնում եւ Ադրբեջանին արդեն ինդուլգենցիա է տալիս հետագա ագրեսիայի համար։ Սա ուզում եմ շատ հստակ հասկանանք։ Հաջորդը, նախ արևմտյան Ադրբեջանը, դա որպես պատմական եզրույթ իհարկե ուղղակի абսուրդ է, բայց եթե խոսանք որպես քաղաքական երևույթ, ապա այդ երևույթը Հայաստանի Հանրապետության ոչնչացման մասին է։ Այսինքն Ալիևը ինչ է ուզում։ Օբյեկտիվորեն խոսանք արևմտյան Ադրբեջանի այդ տերմինը արդեն միջազգային ասպարեզ է հասել։ Նաև շնորհիվ Ալեն Սիմոնյանի, որը այս քայլերը ձեռնարկում։ Եվ այսպիսով արևմտյան, այո, նաև Վատիկանում եւ այլն, կաշառքներով եւ բարձ է։ Հիմա եթե Ալիևը հայտարարում է արևմտյան Ադրբեջանի մասին, իդեպ նաև իրանք Թուրքիայի հետ միասին ձեռնարկել են նաև այսպես կոչված Գոյչա Զանգեզուրի հանրապետությունը եւ այլն, այսինքն Ընդհանրապես վերջերս Անկարային ֆորում տեղ ունեցավ վերադարձ արևմտյան Ադրբեջան որպես իրավունքի գերակայություն։ Այո, խորագրով։ Սա ինչ վտանգ է պարունակում մեր համար։ Այլ առհասարակ այս գործողությունը, որ դուք նշում եք թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, ինչ վտանգ է մեր համար։ Արևմտյան Ադրբեջանի մայրաքաղաքը Երևանն է։ Եթե Արցախի մայրաքաղաքը, ինչի կեղծ հավասարության նշան է դնում Ալեն Սիմոնյանը, Արցախի մայրաքաղաքը Ստեփանակերտն է, Բաքուն չի։ Այսինքն Արցախը դա հայ ժողովրդի ազատագրման պայքարն է։ Իսկ արևմտյան Ադրբեջանի եզրույթը, որի մայրաքաղաքը Երևանն է, դա Հայաստանը օկուպացնելու եւ որպես պետություն վերացնելու մասին է։ Եվ այսպիսով նպատակը Ադրբեջանի հետևյալն է, որպեսզի ինչպես ժամանակին Շահրամանյանը, չնայած նա հետո չեղարկեց իր այդ ստորագրությունը, բայց ամեն դեպքում ինչպես ժամանակին Շահրամանյանը ստորագրեց փաստաթուղթը, ըստ որի ինքը ճանաչում է եղել Արցախի հանրապետությունը, այնպես էլ Փաշինյանից ստանա նույն ստորագրություն։ Խոսքը սրա մասին է։ Այսինքն խոսք է գնում Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ցրման մասին։ Եվ արևմտյան Ադրբեջանը, եթե այդ գաղափարը երբևէ Ադրբեջանը փորձի իրականացնել, ապա այդ տրամաբանությունը Հայաստանի Հանրապետություն վերացնելն է։ Իհարկե, որպիսի այդ քայլեր ձեռնարկվեն, շատ ցանկալի է, որպիսի ստեղ նախապես ադրբեջանական բնակչություն լինի եւ իհարկե ներկա լինեն նաեւ Ադրբեջանի հատուկ ծառայությունները, իսկ ընտրված բնակչությունը, որը ստեղ բնակեցվելու է, ամբողջությամբ կապված է լինելու Ադրբեջանի հատուկ ծառայությունների հետ, այսինքն ստեղ միաժամանակ ստեղծումը հսկա թուրք-ադրբեջանական ուրեմն հետախուզական ցանցը, որը նաեւ կգործի նաեւ որպես դիվերսիոն ցանց պետքական պահին նրանք ինչ որ տերակտեր են ձեռնարկելու, տեղեկատվություն են փոխանցելու, չգիտեմ, ռազմական տրանսպորտ են խոցելու եւ այլն, այս ամեն ինչը ակնհայտ սեղանի վրա դրված է։ Եվ այսպիսով Ադրբեջանի նպատակները սրանք են։ Հիմա սրա հետ մի հատ կողքը դնենք, ինչ է խոսում Ալեն Սիմոնյանը։ Այս աստիճանի հիմարություն
Իմ կարծիքով Ալեն Սիմոնյանով պետք է դատարանը զբաղվի, ամեն խոսքը շատ երկար, այսպես ասած, վճռի առարկա է իմ կարծիքով եւ հույս ունեմ, որ շատ չի ուշանա։ Եթե նույնիսկ այս իշխանության օրոք չէ, ապա հաջորդ իշխանությունը հաստատ պետք է քննի օրինակ այս հայտարարությունը եւ հասկանա, թե ինչքանով ստեղ խախտվել է Հայաստանի բոլոր օրենքները, այդ թվում սահմանադրությունից սկսած եւ բոլոր մյուս օրենքները եւ ինչքանով ստեղ կա խնդիր թշնամու հետ համագործակցության։ Սա էլ պետք է ուսումնասիրվի։ Դուք նշեցիք առկա վտանգների մասին եւ այդ վտանգների համատեքստում, արդյոք կարող ենք մենք ներառել այն կրակոցները, որ արդեն գրեթե 2 ամիս շարունակվում են Սյունիքում, Տավուշում կամ Գեղարքունիքում, բայց հայկական բանակը պատասխան չի տալիս, ավելին Պաուտասը ինքն էր հայտարարել, որ հրամայել է բանակին չպատասխանել։ Ադրբեջանը այդ կրակոցներով, որոնք մինչև այսօր շարունակվում են, մենք մամուլում բազմաթիվ տեղեկություններ ենք ստանում, ինչ խնդիր է փորձում լուծել։ Շատ լավ հարց է։ Ուրեմն կարող ենք հիշել, թե ինչ խնդիր է լուծում Ադրբեջանը նախքան 2020 թվական, երբ որ սահմանին անընդհատ լարվածություն էր ստեղծում, հա։ Սա ինքնին չի լինում։ Եվ եղել են բազմաթիվ սին հայտարարություններ, որ մի լեյտենանտը կժղայնանա, կխմի եւ կսկսի կրակել, այդպես չի լինում։ Ամենայն դեպս Ադրբեջանում շատ լավ ամեն ինչը վերահսկում է։ Ասում են մեր ուղղությամբ չեն կրակում։ Դե էդ էլ էին ասում, բայց ասում են, որ դե կարա պատահական լինի, չգիտեմ ինչ կարա լինի, կոնկրետ Ալիևի, Իլհամ Ալիևի հրամանով է այդ ամբողջ կրակը լինում, հա։ Ուղղակի որպեսզի մենք հստակություն ունենանք այս հարցում։ Հիմա ինչն է նպատակը։ Նպատակը հետևյալն է. հակամարտությունը տակ պահել, լարվածություն պահել հայկական հասարակության մեջ, վախեցնել հասարակությունը եւ իրենց, այսպես ասած, ընկերական բարեկամական ուժերին, որոնք այսօրվա դրությամբ Հայաստանի իշխանությունում են, այսպես ասած, փաստարկ տալ ներքին քաղաքական բանավեճում։ Այսինքն մի քանի նման դեպք եղել է։ Հիշեցնեմ, երբ 2021 թվականին գլխավոր շտաբը պահանջեց Փաշինյանի հրաժարականը, Թուրքիան եւ Ադրբեջանը բացի բանավոր հայտարարություններից նաեւ զգուշացրել են, որ կարող են հարձակվել Հայաստանի վրա եւ դրանով պաշտպանել են Փաշինյանին։ Հիշեցնեմ նաեւ, որ 2021 թվականի ընտրություններից մի քանի օր առաջ Ալիևը փոխանցել է 15 գերի Հայաստան եւ դրանով ասենք ցույց տվեց, որ Փաշինյանը ունակ է գերիներին վերադարձնել եւ դա Փաշինյանի քարոզարշավի կարևոր մասն է եղել։ Եվ հիմա, երբ Փաշինյանին պետք է, որպեսզի այդ բոլոր քայլերը անցկացնի, հաղթել ընտրություններին, Ալիևը նրան փաստարկ է տալիս, որ ահա տեսեք, լարվածություն կա, պատերազմ կա, եկեք հանձնվենք, եկեք ավելի լավա չպայքարենք եւ այլն, եկեք Փաշինյանին եղավ։ Այո, եւ այդ ժամանակ իդեպ Փաշինյանը ասեց, որ եթե հիմա ես չտամ այդ տարածքները, մինչև շաբաթվա վերջ պատերազմ կսկսվի, իդեպ սա էլ սուտ դուրս եկավ, ինչպես իր բոլոր հայտարարությունները, բայց ակնհայտ է նաեւ պատերազմով վտանգելու փորձը։ Եվ այսպիսով մենք այստեղից հասկանում ենք հարաբերությունների բնույթը, այսինքն Ալիևը ամեն օր զարթնում է, մտածում է Փաշինյանից ինչ կորզի, իսկ Փաշինյանը մտածում է հետո հայ հասարակությանը սա ինչպես բացատրի, ինքը չի մտածում, բա Ալիևին ոնց դե մտա, ինքը մտածում է ոնց Ալիևի ուզածը պարտադրի հայ ժողովրդին։ Եվ այստեղ պասերով խաղալով իրանք պետք է Փաշինյանի հաղթանակը ապահովեն 2026 թվականի ընտրություններին, այդ լարվածությունը լուծում է այս խնդիրը եւ երկրորդը լուծում է այն խնդիրը, որ Հայաստանը լինի պատերազմական իրավիճակի մեջ, որը Ալիևը երբ իրեն պետք գա, երբ ինքը զգա, որ օրինակ համաշխարհային իրավիճակը նպաստում է, միշտ կարողանա վերակենդանացնել։ Օրինակ, Արցախյան պատերազմից հետո Ադրբեջանը առաջին 10 տարի շատ հանգիստ է եղել եւ վախեցել է որևէ քայլ ձեռնարկել, որովհետեւ շատ լուրջ հարված է ստացել։ Հետո քիչ-քիչ ուշքի եկավ, քիչ-քիչ սկսեց շատ լուրջ գումարներ ստանալ ուրեմն նավթի եւ գազի արտահանումից եւ սկսեց ավելի ու ավելի մեծ աջակցություն ստանալ Թուրքիայից, սկսեց քիչ-քիչ կրակել 2005 թվականից թեթև սկսեցին կրակել, 2006-ից ավելի ուժեղ, 2008-ին բավականին մեծ հարձակում ա եղել, հիշում ենք Լևոն Արգյուղի ուղղությամբ, 2009-ին առաջին ռազմական
Պարադ են անցկացրել Բաքվում եւ այսպես շարունակ 2010-ից արդեն լարվածությունը մեծացել Թուրքիայի հետ ռազմավարական համագործակցություն են կնքել 14-16 եւ հասավ 2020 թվականին, հա։ Հիմա էլի սկսում են քչից, այսինքն պարզ առանձին հարձակումներ եղել են, բայց դրանք ոնց որ այն միտումա ավարտվել 2023 թվականին, հիմա նորից են սկսում, բայց պարզ է որ 20 մոտակա տարիների ռազմավարության մաս է, որը աճելու է։ Ես կասեի մարտավարության մաս է, որովհետև ռազմավարությունը արդեն ընդունված է։ Ակնհայտ է, որ նպատակը Հայաստանի վրա հարձակվել եւ այստեղ արդեն երևի ծրագիր մինիմում, ծրագիր մաքսիմում եւ այլն կա։ Ծրագիր մինիմում դա այսպես կոչված միջանցք կորզել Հայաստանից, իսկ առավելագույնը տարածքներ զավթել շատ ավելի մեծ եւ առհասարակ Հայաստանի Իրանի հետ կապը կտրել կամ դա միջին ծրագիրն է, ցանկալի ծրագիրն է, իսկ առավելագույնը երևի Հայաստանի Հանրապետությունը ոչնչացնել։ Սա որպես նպատակ պարզ է, որ Ադրբեջանում հայտարարված է եւ հենց սա է, ինչի համար նախապատրաստում են Ադրբեջանի դպրոցականներին եւ մանկապարտեզի սաներին, որտեղ հայացածություն են սովորացնում։ Այսինքն դու չես սովորացնում մանկապարտեզներում հայացածություն, եթե դու պատրաստում ես օրինակ կես տարի հետո կնքել խաղաղության պայմանագիրը, իսկ դրանից 5 րոպե անց սկսել առևտուրը։ Ոչ, դու պատրաստվում ես սերունդներով պատերազմ վարել։ Իրանական կողմը ընդհանրապես վերջերս նորից սկսեց հայտարարել իր կարմիր գծերի մասին, տարածքների անփոփոխելիության կարևորության մասին։ Դրա մասին խոսեցին վերջերս Հայաստան ժամանած Իրանի բարձրաստիճան զինվորականները, նաև դեսպան Սոբյանին։ Իրանական կողմի այս վերջին ակտիվությունը ինչի մասն է վկայում, արդյոք նրանք հասկանում են վտանգի աստիճանը։ Իրանք իմ կարծիքով Հայաստանի իշխանություններից շատ ավելի լավ են գիտակցում։ Հիմա Իրանը պահում է հյուսիսային սահմանում Թուրքիայի ու Ադրբեջանի հետ իմ տեղեկատվությունով 100-ից մինչև 200,000 զինվոր, որը պետքական պահին կարող է մտնել պատերազմի մեջ, եթե Իրանի վրա հարձակում եղավ, կամ գուցե եթե տրվի նման խնդիր, որպեսզի Հայաստանի վրա հարձակումը կասեցնեն։ Այսօրվա դրությամբ իմ կարծիքով Իրանը պատրաստ չէ սկսել պատերազմ Հայաստանի համար, նույնիսկ եթե Հայաստանի վրա հարձակումը լինի, որովհետև սա ենթադրում է Հայաստանի եւ Իրանի միջև շատ խորը հարաբերություններ, շատ բարձր մակարդակի, որը չկա, որը Իրանի նախաձեռնությամբ քիչ-քիչ այդ մակարդակը աճում է, բայց շատ ավելի դանդաղ, քան թե մեր վիճակում պետք է։ Եվ նույնիսկ այն զորավարժություններ, որոնք եղել են մի ամիս առաջ, եղել են ոչ թե միասնական զորավարժություններ, այլ զուգահեռ զորավարժություններ, չէ՞։ Դրանի հակադրություն միասնական զորավարժություն եղավ օկուպացված Արցախում Իրանի ու Ադրբեջանի հետ միջև։ Այո, այստեղ ինչա տեղի ունենում։ Ուրեմն Ադրբեջանը շատ լավ գիտակցում է, որ Իրանը իր հնարավոր հակառակորդն է, ոչ միայն հնարավոր, այլ հավանական հակառակորդն է։ Եվ իր կողմից փորձում է այդ վտանգը չեզոքացնել։ Եվ այսպիսով հաշվի առնելով Ադրբեջանի այսօրվա դրությամբ շատ բարվոք վիճակը, որովհետև ունի աջակցություն Թուրքիայից եւ դրական չեզոքություն, այսպես ասեմ, Արևմուտքից եւ Ռուսաստանից, Ադրբեջանը բավականին դրական իրավիճակում է գտնվում, հաշվի առնելով նաեւ Փաշինյանի քաղաքականությունը եւ Հայաստանի նկատմամբ իր բոլոր հաղթանակները։ Իսկ Իրանը հակառակ գտնվում է շատ ծանր իրավիճակում, եւ թեև Իրանը Ադրբեջանից շատ ավելի ուժեղ է, բայց Իրանը շատ ծանր վիճակում է, թե ներքին քաղաքական տնտեսական պատճառներից ելնելով, թե նաեւ պատերազմական վտանգից ելնելով, որը կա Իրանի նկատմամբ, ուրեմն Իսրայելի, Ամերիկայի կողմից եւ նաեւ ընդհանուր առմամբ ծանր ֆոնը Իրանի շուրջ, որը ստեղծվել է պատժամիջոցներից ելնելով։ Եվ այսպիսով Իրանն էլ փորձում է խուսափել պատերազմից, հա, եւ Ադրբեջանը փորձում է խաղալ այնպիսի խաղը, որ Իրանը պետքական պահին չմիջամտի։ Առաջարկում է Իրանին միասնական զորավարժություն, Իրանն էլ ընդունեց։ Իմ կարծիքով Ադրբեջանի կողմից սա շատ գրագետ քայլ է եղել, հաշվի առնելով, որ նրանք հասկանում են Իրանում իրավիճակը, իսկ Իրանում իրավիճակը ինչպիսին է։ Նախ Իրանը խոցելի է այս պայմանությամբ, երկրորդը Իրանի նախագահան հիմա ադրբեջանցի է, եւ մենք տեսանք իր այցը դեպի Ադրբեջան շատ դրական է անցել եւ իր անձնական գործունը բավականին մեծ դեր խաղաց այդտեղ եւ բացի այդ Իրանը փորձում է խուսափել հնարավոր խնդիրներից։ Ադրբեջանը իրեն ասում է դե եկեք խուսափենք։
Իրանն էլ իհարկե ճիշտ չպահեց իրեն, այսինքն այդտեղի իշխանությունները պետք է հաշվի առնեին բոլոր հանգամանքները, բայց Իրանը հիմա հայտարարում է հետևյալը. ես ճանաչում տարածքային ամբողջականությունը եւ Ադրբեջանի եւ Հայաստանի։ Եվ սրանով Իրանը փորձում է իր համար նաև դաշտաբացել, որ եթե Հայաստանի նկատմամբ գործողություններ լինեն, Իրանն էլ այդտեղ ձեռքի ազատություն ունենա, այսինքն նա ասում է, դե այդ Արցախյան հակամարտությունը ինձ չի վերաբերվում, չնայած ասեմ, որ իրանական նաև իշխանամերձ փորձագետների հետ շփվելուց, իսկ նման շփումները բավականին շատ եմ ունեցել, իրանք բոլորը գիտակցում են, որ այս հարվածը նաև իրենց նկատմամբ հարված էր, իրանք բոլորը համարում են, որ իշխանամետ փորձագետների նկատի ունեն, բոլորը համարում են, որ իրենց համար շատ ավելի ցանկալի կլիներ Հայաստանի հաղթանակը, բայց այս դիրքորոշումը Իրանը չի ուզում հրապարակայնորեն պաշտպանել։ Եվ ամփոփելով խոսենք եւս մեկ հարցի մասին, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ժամանեց Երևան, շատ փորձագետների գնահատմամբ Լավրովը այդ ժամանումով հստակ ուղերձ էր հղում, որ ռուսական կողմը առնվազն չի պատրաստվում հեռանալ հարավային Կովկասից, հա, եթե չասենք այն մասին, որ Ռուսաստանը հետագայում ավելի կակտիվացնի իր գործողությունները այստեղ։ Ինչ ուղերձ ուներ Լավրովի այցը եւ հատկապես նրա հայտարարությունները այն մասով, որ չպետք է մոռանալ պատմական հիշողությունը։ Դե նա քաղաքական տեսանկյունից իր հայտարարությունները իրարամերժ էին, այսինքն նա մի կողմից ասեց, որ այդ իրական Հայաստանը էլի շատ տրամաբանական միտք է, բայց պատմությունն էլ պետք է չմոռանալ եւ այլն։ Լավրովի ուղերձը այստեղ իմ կարծիքով երևի կհամաձայնվեմ, որ այն էր, որ Լավրովը չի ուզում, Ռուսաստանը չի ուզում հարավային Կովկասից հեռանա, եւ ավելին, հավանաբար, երբ որ ավարտվի ուկրաինական պատերազմը, Ռուսաստանը շատ ավելի լուրջ կզբաղվի Հայաստանով, այսինքն հայաստանյան իշխանությունների հետ իրենց հարաբերությամբ եւ բացի այդ իհարկե միշտ կա կարիք շփվելու, որովհետեւ նոր իրադարձություններ են տեղի ունենում, օրինակ Ամերիկայի քաղաքականությունը հետ խորհրդային տարածքի նկատմամբ փոխվում է, Ամերիկան էլ չի ուզում ռեսուրսներ ծախսի այս տարածաշրջանում, Ռուսաստանի դերը ակնհայտորեն աճելու է եւ Լավրովի այցը նաեւ երևի ինչ որ չափով փորձնական էր, որպեսզի ճշտի Հայաստանի ներկայ իշխանությունների տրամադրությունները, այո, թե ինչ ուղղությամբ են գնալու եւ մենք տեսնում ենք, որ այն ոնց որ հակամարտության իրավիճակը, որը ստեղծվել է վերջին տարիների ընթացքում եւ որտեղ Փաշինյանը միշտ նախաձեռնողական դիրք է ունեցել, հիմա ոնց որ փորձում են սառեցնել, ոնց որ փորձում են պահպանել ներկայ իրավիճակը, հա, ստատուս քվոն, այսպես ասենք, հա, բայց նաեւ նման սոցցանցերում եւ Telegram-ում նման խոսույթ տարածվեց, որ Լավրովը խնդրեց, որպեսզի արցախյան պետկառույցները պահպանվեն Հայաստանում։ Այս տեղեկատվությունը հաստատված չէ, բայց իմ կարծիքով չի բացառվում, որ սա իրականության համապատասխանում է։ Ինչու է համապատասխանում, որովհետեւ ժամանակին Ռուսաստանը պահանջում էր, որպեսզի այս հարցը պահենք եւ վերադառնանք այդ հարցին շատ ավելի ուշ, ենթադրենք 20 տարուց։ Իսկ այդ ժամանակ Եվրոկոմիսիան պահանջում էր, որպեսզի Հայաստանը միանգամից հրաժարվի Արցախից, որպեսզի ռուսական ուժերը դուրս բերվեն Արցախից, հա։ Եվ Փաշինյանը գնաց երկրորդ ճանապարհով, հա, Շարլ Միշելի հետ։ Հոկտեմբերի 6-ին։ Այո, 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, երբ համարեց, որ Խարկովում Ռուսաստանի պարտությունը ցույց է տալիս, որ Ռուսաստանը թուլացել է, ուրեմն կարելի է անտեսել, չմտածելով, որ լավ մի կողմ թողնենք Ռուսաստան արևմուտքը։ Արցախը 3000-ամյա հայկական պատմությամբ, Արցախը որպես երկրորդ հայկական պետություն, չնայած որ ամենալավ վիճակում չէր գտնվում, մենք սրա մասին պետք է մտածենք եւ սրանից հետո միանգամից Ադրբեջանը արդեն սկսում է սահմաններ փակել եւ այլ։ Այսինքն այստեղ Ռուսաստանը ամեն դեպքում ես կարծում եմ ուղղակի ուզում է պահպանել ինչ որ լծակներ հարավային Կովկասում ազդեցության, որովհետեւ տեսնում է, որ Ադրբեջանի վրա այլևս լծակ չունի։ Հայաստանի վրա պարզ է, որ Ռուսաստանի գործիքակազմը այնուամենայնիվ բավականին մեծ է, բայց Ադրբեջանի նկատմամբ այդ գործիքակազմը փոքր է։ Եվ գուցե Փաշինյանի այդ փորձը, որպեսզի թույլ չտա, որ Արցախի նոր նախագահ ընտրվի,
կամ որպեսզի ընտրվի Սամվել Բաբայանը, իր հայտնի դիրքորոշումով արդեն 2023 թվականին նա փորձում էր համաձայնվել Ադրբեջանի պահանջներին, գուցե հենց միտված է, որպեսզի Ռուսաստանին չտա այդ լծակ։ Այսինքն պայմանավորված է ոչ թե հայաստանյան տրամաբանությամբ, այլ դրսից տեղադրված տրամաբանությամբ։ Ես այդպես եմ կարծում, եւ այստեղ նաեւ գալիս է արդեն մյուս հարց։ Առհասարակ այսօրվա դրությամբ Հայաստանը Ռուսաստանի հետ որևէ օրակարգ ունի, թե չէ։ Եթե մենք սպասենք, թե ինչ օրակարգ է ձևավորվելու հայ-ռուսական հարաբերություններում Ռուսաստանի կողմից, Արևմուտքի կողմից, Թուրքիայի, Ադրբեջանի կողմից, ապա մենք այդ հարաբերություններում միշտ ուժելու ենք։ Մենք պետք է մեր պահանջները, այո, սեփական օրակարգ, սեփական պահանջներ, սպասելիքներ, առաջարկներ ունենանք, որպեսզի ունենանք նորմալ հարաբերություն։ Ցանկացած մարդ կարող է Ռուսաստանի նկատմամբ իր վերաբերմունք ունենա, որը կարող լինի դրական, բացասական կամ չեզոք եւ այլն, բայց ես կարծում եմ չկա adekvat մարդ, որ կասի, որ մեզ համար ցանկալի է, որ այս հարաբերությունները լինեն վատ, հա? Թեկուս այս հարաբերությունները վատ են, մեր նպատակը պետք է լինի այս հարաբերությունները ավելի լավ լինեն։ Թեկուս այդպես ասեմ, հա, այսպիսով մեզ շատ կարևոր են այս օրակարգը, այս հարաբերություններում, որը այսօրվա դրությամբ ցավոք սրտի չկա։ Եվ այսպիսով իմ կարծիքով այդ խնդիրները, որոնք կան եւ որոնք հնարավոր է որ լինեն ապագայում, որովհետեւ պարզ է որ եթե Ռուսաստանը համարեց, որ Հայաստանը իր համար ոչ բարեկամական պետություն է, ճնշումը մեծանալու է։ Այս պարագայում մենք օրակարգի բացակայությունից շատ լուրջ կարող ենք տուժել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր քաղաքագետ Հրանտ Միքայելյանը, ձեզ հետ էր Դավիթ Ֆիդանյանը, բաժանորդագրվեք Antifake YouTube-յան ալիքին, կհանդիպենք։